Բարի երեկո։ Նոյեմբերի 10-ից 12-ը Ստամբուլում տեղի ունեցել սոցինտերնի ժողովները, որոնց մասնակցելու համար Ստամբուլ էր մեկնել նաև հայ հեղափոխական դաշնակցության պատվիրակությունը, պատվիրակության կազմում էին Հոյդաբյուրոյի անդամ սոցինտերնի փոխնախագահ Մարիոն Ալբանդյանը և Հոյդաբյուրոյի հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանը։ Սա երկրի հարցի ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Կիրո Մանոյանի հետ։ Բարի երեկո։ Բարի։ Մինչև ժողովների բովանդակային մասին ասելը 1-2 հարց, որ կարծում եմ հետաշքիր է։ Ես միտեղ հանդիպեցի, ուզում եմ հարցնել, այս ժողովները պատմական էին, ոչ թե ժողովները պատմական, այլ ժողովները անցկացման վայրով և ձեր մասնակցությամբ, Հոյդա մասնակցությամբ։ Ինչքան մենք գիտենք 1923 թվականից վեր, այսինքն Թուրքիայի Հանրապետության հիմնադրությունից ի վեր, որպես պաշտոնական դաշնակցության պատվիրակություն, պատվիրակություն չի գնացել։ Բնականաբար դաշնակցականներ գնացել են և որպես պատգամավորներ, բայց եղել է դա, ասենք, ինչ-որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակություն կամ խորհրդանական ինչ-որ վիաժողովի դաշնակցական պատգամավորի մասնակցություն, բայց որպես կուսակցություն, այսինքն կուսակցության պատվիրակություն, 1923 թվականից ի վեր չի եղել պատվիրակություն այնտեղ, բացի ավելի քան 90 տարի, հա՞։ Այո, բացի հետաքրական է, 90 տարի այնքան ինչքան հյուրընկալ ժողովրդա հանրապետական կուսակցությունը, այսինքն Ատատürk-ի հիմնադրած կուսակցությունը նշում է իր 90-ամյակը և դա գոնե մեր համար բավական խորհրդանշական էր, որ իրենց ներկայությամբ մենք բացակայ ենք եղել, բացի մի քանի տարի առաջ, երբ դարձյալ սոցինդերնի երիտասարդական թևի կազմակերպությամբ և ոչ ժողովրդա հանրապետական կուսակցության հյուրընկալությամբ, այն ժամանակ խնդիրներ կային սոցինդերնի և այդ կուսակցության միջև, որովհետև ղեկավարը այլ էր, կամ ղեկավարությունը այլ էր, քիչ զդարբեր էր և այլն, մեկնել է դաշնակցական երիտասարդական պատվիրակություն, որպես այդպիսին, և մասնակցել երիտասարդական ժողովի։ Եվ ինչպես եք զգում ձեզ այս 90 տարի հետո, որպես մի կուսակցության անդամ, որ Ստամբուլում մասնակցում է ժողովների, դա ինչ-որ կերպ այսպես արձագանք, չգիտեմ, վերաբերմունք տեղում։ Նախ, որպես անձերել մեր առաջի այցելությունները, այսինքն ամեն ինչ էր, որ սրանից առաջ գնացել էին։ Ես պիտի ասնեի, դուք վերջինականի ես չեմ եղել, չեք եղել, չէի եղել, ոչ ես, ոչ Մարիոն Ալբանդյանը, մինչև այս Ստամբուլում չեն եղել, և ուրեմն կարելի ասել բավական խառն էին զգացումները, նախ այն իմաստով, որ շատ ծանոթ անուններ կան և այլ պատմական իմաստով, և հնարավորինս մենք դա էլ արեցինք, մենք այսպես ասած Ստամբուլի միայն հայկական շրջանները փորձեցինք այցելել, այսինքն ինչ-որ հարկական հաստատություններ, պատմական դեղեր, Ստամբուլի, հայկական Ստամբուլի կարևոր վայրերից են նաև գերեզմանատները, պետք է ասել, այդտեղ էլ մոնե 3-ը այցելեցինք, խառն, որովհետև ասում եմ, և գա շատ ծանոթություն, ինչ-որ հարազատության զգացում, և անշուշտ լրիվ այլ իրավիճակ, գնացինք նաև այն երկաթգծի գայարանը, որտեղից ապրիլի 24-ին արդեն ուղարկել էին, դա ասիական կողմում է գտնվում, բավական խառն էր այդ իմաստով զգացումները, բայց հետաքրական էին նաև համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպումները, ներկայացուցիչ ասելով տարբեր թերթեր, գործող երկորաթերթերը և շաբաթաթերթ, այսինքն ժամանակն ու մարմարան որպես հայերեն օրաթերթ և Ագոսը որպես թուրքերենով շաբաթաթերթ, բայց նաև հայերեն բաժնով, այլ մեկ երիտասարդական նախաձեռնություն, որ դեր Հրանտ Դինգի ողջ եղած ժամանակ նախաձեռնված էր, որոշ փոփոխությունների ենթարկված է, կարծեք ավելի բարեկացած է նպատակը, դա նոր զարթոնք շրջանակն է, եթե գուզեք, որոնք բավական համարձակ են, այցելեցինք նաև հետաքրական էր Դադյան
վարժարան, դեև գիրագի օր էր վարժարանը փակ էր, բայց վարժարանի համար բոլսահայ պարամետրերով սիրո սեղան կար, այսինքն հանգանակություն, որին մի մոտ 4-500 համայնքից անդամ էր մասնակցելու, և կարոզին, որ հետևեցին, չգիտեմ, մի քիչ 1900-ականների սկիզբի շրջանները կարծեք էինք, որ այնքան ոգեշունչ կարոզ էր Սրբազանի կարոզը, ամեն դեպքում բավական դպավորված համայնքից, բայց նաև ոչ այնքան լավատես ընդհանրապես Թուրքիայում հայության իրավիճակում։ Պատրիարքարանում եղանք, որովհետև պատրիարքական ընդհանուր հեղապահային դեղ չէր, արամ Սրբազանը կաթողիկոսի, ամենայնայած կաթողիկոսության պատվիրակության հետ գնացել էր Հարավային Կորեա, ուրեմն ինքը պետք էր, որ վերադառնար այս առավոտ, և ես էլ այն տրիչկով, որ ես Երևան վերադարձա, ուրեմն Մարիոն Ալբանդյանը պիտի հանդիպեր իր հետ այսօր։ Մեկ համայնքի առումով առանձնապես այսպես մեծ ոգևորություն չունեք, ի՞նչ մտահոգություն ունեք։ Ոգևորություն ունեմ, որ կան գենսունակեն եւ այլն, բայց հերանգարի իմաստով դե ինչ պիտի լինի։ Նախ պիտի ասել, որ բավական տարբեր մտահոգություններ կան համայնքում, եւ ներազգային կյանքում, եւ դե ինչպես պետք է համայնքին իրեն բահի։ Հատկանշական է, որ մոտ 15 միլիոնանոց քաղաքում 60-ից 70-75 000 հաշվող հայ համայնքը ոչ իսլամ ամենամեծ փոքրամասնությունն է, այսպես ասած, բայց կարծում եմ շատերը կհամաձայնվեն, որ այն ձայնը, որ լսվում է այնտեղից, ոչ միայն հայական իրականության մեջ, այլ նաև միջազգային, դա 15 միլիոնանոց քաղաքի 75 000 փոքրամասնության ցանցի շատ ավելի բարձր է, բայց այդ բոլորով հանդերձ հայախոսության նվազումը եւ այլն, դրանք խնդիրներ են, բայց շատ գենսունակ համայնք է։ Ժողովրդահանրապետական կուսակցություններ հա հյուրընկալում։ Հյուրընկալ ասած հետեւյալն է, այսինքն ինչ որ քաղաքում եւ որ կամ երկրում պիտի լինի, պետք է որ այդ տեղի կուսակցությունը որոշ պարտավորություններ ստանցնի, մասնագիտները իրենց ծախսերն են ուջարում, այսինքն մասնագիտ կուսակցությունները, բայց հյուրընկալություն, ժողովատեղի եւ այլն, եւ պիտի ասեմ, որ ժողովրդահանրապետական կուսակցությունը իր ունեցած լայն հնարավորությունները դրամատրել էր այս ժողովի կազմակերպման, պիտի ասել, որ ժողովի ընթացքին ոչ անպայման լրատվամիջոցների մեջ ընդհանրապես, բայց ժողովում բավական կովասանք ստացավ ՋԵՊ-ն այդ իր միջոցների համար, որ բավական լավ կազմակերպված էր։ Լավ, հիմա անցնենք արդեն ժողովների բովանդակային մասին, հա, ի՞նչ հարցեր քննարկվեցին, գիտեմ, որ նախագահության նիստ է եղել, խորհրդի նիստ է եղել, ի՞նչ օրակարգ։ Այդ, այսինքն ամսի 10-ին գիրակի օրը իրականում 3 ժողովներ կային, մենք մասնակցել ենք, կամ մեր ներկայացուցիչը Մարիոն Ալբանդյանը մասնակցել է 2 ժողովին, որովհետև այդ օրը առավոտից սկսում էր էթիկայի հանձնաժողովի նիստ, մենք էթիկայի հանձնաժողովի անդամ չենք, բայց ճաշից հետո երկրորդ կեսին սկսեց դեղի ունեցավ ֆինանսական և գազմագերբական հարցերի հանձնաժողովի նիստ, որին անդամ ենք, Մարիոն Ալբանդյանը մասնակցեց, այդտեղ զուտ գազմագերբական հարցեր են քննարկվել, գազմագերության ֆինանսական վիճակը, բարդավորությունների հարց եւ այլն, եւ երեգոյան ընտրիկ ժողով նախագահության, միշտ խորհրդի նիստերից առաջ նախագահությունը նիստ ումարում է, այնտեղ հատկանշական ակնարկ արել է Մարիոն Ալբանդյանը այն պաստին, որ այդ պաստեղ դուք հիմա մի քիչ հատկովազանքով խոսում եք ՋԵՊ-ի մասին, բայց պիտի հիշեցնեմ, որ մեր համար սա պատմական է այն իմաստով, որ ձեզի ծանոթ դեպքերի պատճառով մենք մինչև հիմա պաշտոնապես արդեն 90 տարուց ավել է, որ ներկա չեն եղել այս քաղաքում։ Իսկ հաջորդ օրը խորհուրդի նիստ էր, խորհուրդը սոցինտերնի
մոտ 160 անդամ գազմագերբությունների ներկայացուցիչների այն ժողովն է, որ դարին երկու անգամ է գումարվում եւ քննարկում է տարբեր օրագարկեր այդ օրվա կարևոր խնդիրներ։ Այս խորհրդի նիստի, խորհրդի ուրեմն նիստի գլխավոր օրագարկը Մերձավոր Արևելքում եւ Հյուսային Աֆրիկայում, Աֆրիկայում ժողովրդավարական շարժումների դիմակրաված դժվարություններն էին, հիմնականում իրականում խոսակցությունները կենտրոնացան ոչ ամբողջությամբ, բայց հիմնական կենտրոնացումը Սիրիայի եւ Եգիպտոսի իրադարձությունների վրա։ Այդտեղ եւս ելույթ ունեցավ Մարիոն Ալբանդյանը, որը հաղորդվեցավ նաև, այսինքն անդրադառնալով Սիրիայի հարցին ներկայացրեց աշնակցության մոդեցումները, ակնկալիքները, որ հարցը քաղաքական լուծում ունի, միայն պետք է բոլոր կողմերը մասնակցեն, բոլոր կողմերի իրավունքները հարկվեն, պատկանշական է, որ Սիրիայի մասին խորհրդի որոշման մեջ կա հստակ կետ, որ պետք է բոլոր փոքրամասնությունների իրավունքները պաշտպանվեն, եւ ինքը կարողացավ հարցը հասցնել մինչև Գասպիցով, որտեղ եւ Սպարազինում գահավոր եւ ռազմադեն չհետարարություններ եւ ի վերջո Թուրքիայի կողմից Հայաստանի նկատմամբ որտեղ գրված քաղաքականությունը շրջապակումը դատապարտելով Թուրքիայի թերը ընդհանրապես դարաձաշտանում նաեւ Սիրիայի հարցում եւ շեշտելով, որ Թուրքիան պետք է վերադեսության ենթարկի ինքնին պատմությունը եւ ընդունի իր եւ պատմական փաստը եւ իր պատասխանատվությունը հայոց ցեղասպանության տարի առաջին հայոց ցեղասպանության։ Իսկ այսպես դա այնպես Սիրիայի սպասի նաեւ հայոց ցեղասպանության հարցը շոշափվել է, իսկ հայ-ադրբեջանական, չգիտեմ, Ղարաբաղյան հակամարտության ակնարկը նաեւ եղել էր ավելի շուտ Ադրբեջանի ոչ դրական դերակատարության ընդհանրապես տարածաշրջանում զարգացման գայունության ուղղությամբ։ Ըստ էության, այս հակամարտություններում եւ Սիրիա եւ Ղարաբաղյան հակամարտություններում, կասես Ադրբեջանը անուղղակիորեն մասնակից է մի դեպքում, Սիրիայի դեպքում, այսպես բացասական հոսքերի ապահովման հա առումով, թե Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործում էլ չասեմ ինչ առումով, Սիրիա Թուրքիայի արտաքին քաղաքականության այս համատեքստում անդրադարձ եղավ, չեղավ։ Ուղագի ժողովի մեջ ոչ, այսինքն Սիրիայի հարցում բնականաբար, Սիրիայի հարցում հենց հյուրընկալ գազմագերբությունը կննատած իրենց իշխանության գեցվածքը, պիտի ասել նաև, որ Սիրիայի օրագարկի կննարկման ժամանակ կար Սիրիական ազգային խորհրդի պատվիրակություն մասնակցեց, որ անդամ չէ գազմագերբության, բայց որտեվ սոցինդերնի առաքելություններից մեկը նաև հարցերի խաղաղ կարգավորման համար իր հնարավորությունները օգտագործելը, ուրեմն կապ հաստատվել էր նախապես եւ իրենք Թուրքիայում ժողով էին գումարել որոշելու համար ժնև երկուսին մասնակցելու են թե ոչ, եւ ուրեմն այդ խորհրդի նախագահն էլ եկավ եւ իր խոսքը ասեց ժողովին։ Մեր պատվիրակության ելույթի ժամանակ էլ ասեցի, արդեն կննատած Թուրքիայի դերը Սիրիայի հարցում եւ այլ, դա հստակ էր, այսինքն ժողովի սկիզբը անգախ այս բոլորից մոտ ժամ ու կես կնարկվեց կամ արձարծվեց գեզի այկու խնդիրները, Դերսիմի հրապարակի կողքի այկու խնդիրները հունիսին եւ այլն, որ ցույցեր եղան, բոլորի համար էր բարձր էր, որ որպես բնապահպանական խնդիր կամ այդ առիթով սկսած այդ շարժումը իրականության մեջ ավելի շատ ամբողջատիրական իշխող կուսակցության ամբողջատիրական դրամատիկությունների դեմ էր, բայց հյուրընկալ կուսակցությունն էլ փորձեց արևանքել այդ շարժումը, ասելով, որ դա իրն է եղել, բայց ուղղակի շարժման ղեկավարներից ելույթ ունեցողների կողմից ոչ մեկն էլ չասեց, որ ՋՊՆ էր անողը, ընդհակառակը նաև քննադատվեց։ Պիտի այստեղ շեշտել նաև, որ բացի Թուրքիայից երկու կուսակցություն անդամ է Սոցինդերնին, ժողովրդահանրապետականը լի իրավ անդամ է,
եւ ինքներյուրընկալը, բայց նաեւ դա Չորրորդ հանրապետական հիմնական ընդդիմադիր Քլեշտարարուղուի գուսակցությունն է։ Այո, Քլեշտարարուղուի ղեկավարած գուսակցությունն է, նախկինում Բայկալ, ասեցի Ատաթուրքի ընտրած եւ գար ժողովրդավարության եւ խաղաղության գուսակցության պատվիրակություն։ Խաղաղություն եւ ժողովրդավարություն։ Այո, խաղաղություն եւ ժողովրդավարություն, սա ավելի շուտ իրականում քրդական գուսակցություն է, բայց որպես այդպեսին չէ զարգացված, ինք խորհրդարանում ունեն մոտ 40 պատգամավորներ, բայց բոլորն էլ ընդդրված են որպես անկախ տեխնացուներ, իրենց համագարկը այնպեսին է, որ եթե որպես գուսակցություն միտի ընդդրվես, պետք է որ 10% շեմանսես ամբողջ հանրապետության քվեների մեջ, իրենք այդ չունեն, բայց իրենց համագարկը այնպեսին է, որ դեղական ընդրադարացներում սակայն կարելի է անկախ տեխնացուներ ունենալ, եւ իրենք այդպես են ընդդրվել, իրենք ներգային, իրենք բնականաբար արտահայտեցին այն ակնկալիքները, որ Թուրքիայում բնակվող քրդերի իրենց համագրող հատվածը կողմնակից է, այսպես եմ ասում, որովհետև իշխող գուսակցության մեջ ոչ ժողովրդի հանրապետական արտարություն եւ զարգացում գուսակցության մեջ, ԱԿՊ կոչվածի մեջ, խորհրդարանի խմբակցության մեջ կան արդեն մոտ 50 ծագումով քուրդ պատգամավորներ, այսինքն այնպես չէ, որ բոլորն էլ գիսում են այն տեսակետները, որ արտահայտեց ԲԴՊ-ն, այո, եւ սակայն դա ընդեղ էլ իրենց մոդելը հստակ էր այն դժգոհությունը, որ շատ էր մի քիչ այսպես ասած կովերկվում հյուրընկալ կազմակերպության առածը, որովհետեւ ոմանք առնվազն ովքեր այդ կազմակերպության պատմության են այնքան դերյակ չեն, ոչ շատ, ոչ շատ հերոբանդյան, նույնիսկ ներգային, որովհետև ճիշտ այդ օրերին նաև Կիրակի օրը Ատատürk-ի մահվան 75-ամյակներ, եւ իրենց ղեկավարներից մեկը, ղեկավարի տեղակալներից մեկը հրաբարակավ ասել էր, եթե Ատատürk-ը չլիներ, հիմա ծերանունները որ Ահմեդ Մոհամեդեն, այն միլինեին Գյորգիու եւ այլն, այսինքն հունական անուններ է տվել, եւ սա շատ ցենս բացայց է, ամենաբարակայի իմացողները, հատկապես եվրոպացիները դերյակ են այդ գուսակցության եւ անցյալից եւ իրական ուղղությունից, ուրեմն այդ կրդամետ գուսակցության ելույթն էլ դրական գնահատվեց, կային բավական տարբեր երկրներից կազմակերպություններ, գուսակցություններ, ովքեր Մարիոն Ալբանյանին մասնավես նաև մոտեցան, շնորհավորեցին իր ելույթից հետո, որ սա պիտի ասվեր այստեղ։ Իսկ այդ ժողովների շրջանակից դուրս այդ կուսակցությունները, լինի եվրոպական կամ ասենք հենց Քլեշտարոգլուի կուսակցությունը, հա, ժողովրդահանրապետական կամ այս քրդամետ խաղաղություն եւ ժողովրդավարություն կուսակցությունը, դուք առանձին հանդիպումներ ունեցաք։ Մենք մի շարք պատվիրակությունների հետ հանդիպում ունեցան, որ միշտ էլ այս ժողովների կարևոր մեկ երեսը դա է հենց, որ տարբեր երկրներից, տարբեր գուսակցություններից ներկայացուցիչներ կան, եւ բոլորի հետ կարելի է գաբերը դարմացնել, նոր գաբեր հաստատել եւ այլն։ Ժողովրդի հանրապետական գուսակցության հետ ոչ մի հանդիպում չի եղել, իսկ խաղաղություն եւ ժողովրդավարություն գուսակցության, ԲԴՊ գուսակցության հետ նախապես ճշտված ժամատրությամբ եւ օրակարգով հանդիպում եղել է, որպես մեկը այն հանդիպումների, որը այդ գուսակցության հետ տեղի ունենում այս վերջին ամիսներին, նախորդը տեղի ունեցել էր հոկտեմբերի վերջավորության Վաշինգտոնում, երբ որ իրենց համաղեկավարներից մեկը այնտեղ էր եւ Դաշնակցության բյուրոյի մեկ անդամը Հակոբ Տեր-Խաչատուրյան, ուրեմն Կանադայից գնացել էր Վաշինգտոն, որպեսզի
հանդիպին պատվիրակություններով հանդիպեց։ Ես ինչու մեր զրույցը բերեցին նաև այս դաշտ կուսակցությունների հետ առանձին հանդիպում եւ հատկապես այս քրդամետ խաղաղություն եւ ժողովրդավարություն կուսակցություն, քանի որ սոցիալական ցանցից Facebook-ից էլ հարց կա սրա հետ կապված, Մարի Մերտխանյանը հարցրել է, թե ոմանք քրդական խաղաղություն եւ ժողովրդավարություն կուսակցության հետ ձեր հանդիպման մեջ նմանություն կտեսնենք 20-րդ տարասկզբի Իթիհատ եւ Թերակի կուսակցության հետ տաշնակցության հանդիպումների հետ, ինչ կասեք այս մասին։ Նմանությունը դեղին չի, հիմնավորված չի, ավելի շուտ կասեի, որ 20-ական թվականների տաշնակցություն եւ հոյբուն կրթական շարժման հանդիպման նախորդ կամ գործակցության այդ ժամանակ համագործակցության նախորդի հանդիպումներին կարելի է նմանեցնել, որտեղ ի վերջո սա կրթական կուսակցություն է, Թուրքիայում բնակվող քրդերի ազգային ազդագրական պայքարի առաջնորդ եւ երիտ թուրքերը կամ Իթիհատ Թերակին նման ոչ առաքելություն ուներ, ոչ էլ հավակնություն ուներ կամ նման խնդիր չուներ, ՋՀՊ-ն իրականում շատերը այսօր համարում են այդ նույն իթիհատականների ժառանգորդը քաղաքապարախոսությամբ, բայց բարձ է, որ քրդական գուսակցության հետ հանդիպումները ընդհանուր ծանոթության, մինչև որ ի վերջո հասնեն նաև որոշ խնդիրների, որովհետև բնական է, որ խնդիրներ ունենք եւ մինչև այդ խնդիրների շուրջ ինչ-որ համախոհության ձևավորման։ Այս հանդիպումների շարքը ընդհանուր ծանոթությունների համար է, հնարավորինս հարաբերությունները սերտացնել եւ կարելի չէր արի տպած տոնել, անգեղծ ասած, որ Ստամբուլում լինեինք, իրենք էլ լինեին եւ մենք չհանդիպեինք։ Դա արդեն ինքնին մեկ այլ նշանակություն ուներ, որը Վաշինգտոնի հանդիպման մասին արդեն ՋՀՊ-ն դժգոհություն էր հայտնել, որ այդ ինչ նրանք ապեկչական գազմագերություն են եւ այլն, ասի մեր մասին ակնարկելով, ըստայեմ, որ այս մյուս հանդիպումից էլ իրենք հանկիս չեն, այսինքն կարելի չէ լիներ այնտեղ եւ հանդիպում չունենալ, բայց սա ինչ որ գործընթաց է, որ կշարունակվի, այսինքն այդպես կոնկրետ բաներ չկան։ Մոտիչ առաջ էլ նշեցի, որ կան քրդական այլ շրջանակներ, որոնք անպայման իրենց պատկերացումները, տեսլականները չեն գիսում, կամ եթե նույնիսկ գիսում են, քաղաքականորեն այլ ճանապարհ են որտեղ իշխանության մեջ լինել եւ այլն, ի վերջո պետք է որ հնարավորինս հասնել այն շրջանակներին, որոնք մեր խնդիրների լուծման հետ առնչություն ունենան, ի վերջո կամ խոչընդոտ լինելով, կամ լուծման մասնակից։ Լավ, ասում եք Ստամբուլում լինել պետք էր առիթը օգտագործել եւ հանդիպել, հիմա ես առիթը օգտագործեմ, որ Ստամբուլից արդեն վերադարձել եք եւ Թուրքիայի մասին, հայ թուրքական հարաբերությունների մասին խոսենք, հատկապես վերջին այս զարգացումների խոսքս այն մասին է, որ վերջին շրջանում Թուրքիայում նորից սկսեցին հիշել, կարծես թե արդեն մոռացված հայ-թուրքական սահմանի բացման հնարավորությունը, հավանականությունը, արտգործնախարարը հայտարարություններ արեց։ Ինչ է սա նշանակում, ինչի հանկարծ հիշեցին սահմանի գոյության եւ դրա բացման հեռանկարի մասին։ Այս մասին էլ այսօր արդեն հորի ետ դերտի անգլերեն տարբերակում հարցազրույց լույս տեսավ, իմ հետ հարցազրույց եղել էր արդեն 2 օր առաջ, հենց այդ թեմայով։ Ձեզ հետ։ Այո։ Հենց այդ թեմայով, որ այսպիսի բաները ասում արտգործնախարարը, պիտի գրկնեմ, ինչ որ անդեղ եմ ասել, որ մեր տպավորությամբ Դավուդոգլուի իբր թե խորհրդաբահապար իրենց խորհրդարանում ասված, բայց շատ արագ դրսևորված, վերջում մի քիչ ավելի մեկնաբանված, բարձեցված եւ այլն, այդ հայտարարությունը այն մասին, թե իբր իրենք փորձում են Մինսկի խմբի համանախագահ բերությունների հետ, այդքան կարող է իրականություն լինել, բայց իբր Հայաստանի հետ ինչ որ գործընթացի մեջ են, դա մեր իմացածով իրականությանը չի համապատասխանում, որբեսի Հայաստանը կամ հայկական ուժերը իրենց ասած
Լեռնային Ղարաբաղի շուրջ իրենց ասած, որովհետև իրենք երբ որ Լեռնային Ղարաբաղ են ասում, իրենք լղիմ են հասկանում, լղիմի շուրջ գտնված ադրբեջանական վարչական սահման, ադրբեջանական ասելով վարչական բաժանումները կամ շրջանները ադրբեջանական էին, այդ շրջանները վերադարձվեն, որպեսզի իրենք էլ ընդամենը երկաթքից բացեն. Այնտեղ այդ ասեցի, որ նախ իր ասածը, որ Հայաստանը ինչ-որ գործընթաց կա մեր իմացածով իրականությանը, չի համապատասխանում, և ավելի շուտ դպավորությունը այն է, որ Դավուտոգլուի կողմից այդ իբր թե խորհրդաբարական, բայց հրապարակման համար կատարված հայտարարությունը ոչ թե Հայաստանի ուղղված, այլ Ադրբեջանի. Ճիշտ այս օրերին արդեն այդ հայտարարությունից կամ դրսևորումից հետո ամսի 12-ին Թուրքիա այցելեց Ադրբեջանի նախագահը Ալիևը։ Ադրբեջանի նախագահի այցելությունից հետո կամ այցելության ընթացքում արդեն Թուրքիայի հրետորաբանությունը փոխվեց, նորից վերադարձավ հին Թուրքիան։ Դա ես էլ ճիշտ այդ ասեցի այդ ժամ, այսինքն հասցացույցի մեջ, որ երկու օր առաջ կատարվել էր, որ սա ավելի շատ Դավուտոգլուի կողմից պատկամ է, ինչ որ Թուրքիայի կողմից, ինչ որ ակնկալիք ունեն իրենք Ադրբեջանից, հիմա բազարի նյութի են վերածում, եթե չտակ, ուրեմն կփորձենք Հայաստանի հետ իբր հարաբերություններ լավացնել, թեև դրա մեջ լավացնելու ոչ մի նշույլ էլ չկա։ Կարծում եմ ճիշտ դա էր, այսինքն նպատակը դա էր, որ սկսեն իբր թե ճնշման լծակ, եթե գուզեք, Ադրբեջանի նախագահի վրա, որ եթե մեր ակնկալածները չանեք կամ չհամաձայնվեք, մենք կարող ենք ենթադրել, որ քանի որ հրետարակությունը նորից վերադարձավ իր նախին ձևաչափին, այսինքն այդ համաձայնությունը արդեն կհա, եթե ճշմարտ է, այո, բնական է, որ իրենք այդպես էլ մեկնաբանում են հիմա, որ բավական ավելի ամրապնդվեց եւ այլն Թուրքիա-Ադրբեջան հարաբերությունները, բայց ասեցի առաջի մասը իր ասացի, որ իրենք Միսկի խմբի համանախակահողների հետ աշխատում են, դա կարող է եւ այդպես է։ Դեռ միայն Միսկի խմբի համանախագահների հետ չէր, նաեւ տեղեկություն կար, որ Շվեյցարիային են դիմել, հա, միջնորդելով Շվեյցարիան ինչ պիտի միջնորդի։ Իրենք այդպես են այնտեղ մեկնաբանում, Թուրքիան մեկնաբանում են, որ երբ որ Դավուտոգլուն կամ Բարձրաստիճան այլ դիվանագետներ առանց հայտարարված օրակարգի Շվեյցարիային գնում գալիս, դա նշանակում է Հայաստանի հետ ինչ որ գործընթաց, եւ ուրեմն մեկնաբանում են, որ այդպես է, որ գնացել են, որ խնդրելով, որ Շվեյցարիան միջնորդի, որպեսի Հայաստանին համոզեն այս այսպես ասած լուծումը ճակերտյալ ընդունելու։ Լավ, արժևում էլ էլի կարևոր բաներ կան նախագահների հանդիպում, բայց տեսնենք ինչ կստացվի, մեր ժամանակն արդեն սպառվեց, շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքանը սա երկրի հարցի ծրագիրներ, ես զրուցում էի Հոյդաբիրոյի Հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանի հետ, ապնացեք։